PMG. Շապետ ստարտապին ջորջի է գայի մարդար, ոմոսաց լևոն թաղիաշուլի դա այստրոմ, դե ախլա իսմ ուղղղղա մոնացիլ է ապսետ ագոտղույս ուստատ ռագանսակ ուտրովուլի շետ հավազի բաքքոնդա դիր ստարտապերը պիսատուս. Սամետ օկտոմբեր սեքսպո ջորջիաշից ալսուկը մեորեց սակարթոլոշի, ստարտին ջորջիա մեծ արմեպիստույս դա բիզնեսիս դացխեպիս մսուրոլեպիստույս չատարդա։ Կամոպենիս միզանի ստարտապ էրեպիսա դա բիզնեսիս արմումատգան լեպիս խելշեցխոբա, դա մեծ արմովիս գանույթարեպա իղո։ Միսի էրթերթի սպեծիալուրի սպոնսորի աս ջորջիա դիրսի իղո։ Հոմլսաց կամոպենիս լեղովես դա թավուսի սերուսիս դա պրոդուկտիտ, ազլիերեպս իմասրոր աչ չեիցրեմը մետի մեծ արմ է գաչտես սակարտվելոշի։ Պիքրով թրոս արդին ջորջիա գաղթես սուկ է ռեգիոնալուրի մաշտավիտ մոմավալշի, շեսաբամիսատ պիքրով թրո կոմպորտուլ գարեմոշի ակետոն սակութարի սակմ է, դա գանավիթարոն բիզնեսի։ Ես ջորջիա դիրսի, ստարտին ջորջիա սպեցիալուրի սպոնսորիա, դա չույում թավազովտ ստարտապերեպս, մցիր է բիզնեսից արմոմատ գենլեպս, մեծ արմեպս, ծամուշավ սիրծեպս դիրսիս կալակշի, գամորչով գարեմոս, դա ու պիքրոպտրոմ մատից արմատաբուլի Ապեպի դա վելոբելիկի իքնեբա գանթավսեպուլի։